Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել են գտնապետ Բորիս Սավակյանին, ով ինտենսիվ զբաղվում է մեր գերեվարված տղաների Հայաստան վերադարձի խնդրով։ Բարև ձեզ, պարոն Սավակյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Սավակյան, արդյոք հայկական կողմը անում է հնարավոր ամեն ինչ ռուսական կողմի հետ, որպեսզի մեր տղաները օր առաջ վերադառնան հայրենիք։ Ես կարծում եմ, որ այս փուլում աշխատանքը կատարվում է բավարար կերպով հայկական կողմի։ Ես գիտեմ, որ ԱԱՑ-ի տնօրենը շատ ակտիվ համագործակցում է ռուս խաղապահների հրամանատարի հետ, պաշտպանության նախարարությունը շատ ակտիվ աշխատում նրա հետ։ Կան խնդիրներ, որոնք որ լուծում են պահանջում, և իմ կարծիքով այդ խնդիրները լուծված կլինեն, և այն բեմադրությունը, որ կազմակերպված է Բաքվում, չպետք է տպավորություն թողնի մեր հասարակության մոտ, մեր քաղաքացիների մոտ, առավելի ևս ծնողների, որ այդ բեմադրությունը կարող է խանգարել երեխաների վերադարձը։ Ի դեպ, 13 տարվա ազատազրկման դատապարտվեցին մեր գերեվարված տղաներից 6-ը, և այդ ծնողների մոտ կա մտավախություն, որ նրանց վերադարձը այլևս անհնարին է։ Պարոն Սավակյան, ինչպես եք տեսնում իրենց վերադարձի լուծումը։ Ես հաշվում եմ, որ այն բեմադրությունը, որ կազմակերպված էր դատարանում Բաքվի, դա բոլորս մենք հասկանանք, որ ոչ մի իրավական հիմքեր չունի, որովհետև եթե մի պետություն մեղադրում է հարևան պետության քաղաքացիներին ապօրինի սահման հատելու մեջ, առաջի հարցը ինձ մոտ որպես իրավաբան առաջանում է, իսկ ադրբեջանական հանրապետությունը ունի Հայաստանի հետ սահման, եթե դու մեղադրանք ես առաջադրում մի քաղաքացու, մի անձի, որ նա ապօրինի սահման է հատել, որտեղ է քո սահմանը։ Ադրբեջանական հանրապետությունը չունի պետական սահման Հայաստանի հանրապետության հետ, և այն մեղադրանքը, որ նա կարող է մեղադրանք առաջադրել հայ քաղաքացուն, որ նա ապօրինի սահմանը հատել, իրավական տեսակետից ինձ համար անհասկանալի է, որտեղ է սահմանը ադրբեջանական, նա դեմարկացիա է արել սահմանի, նա ունի ստորագրած սահմանի վերաբերյալ պայմանագիր, Հայաստանի հանրապետության չունի։ Եթե Ադրբեջանը բոլոր տեղեր հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծված է, այո, նա հաշվում, որ այդպես նրանց նախագահ, որը որ շատ է սիրում հիմար հայտարարություններ անել, ասում է, որ Ղարաբաղի հարցը նա հաշվում է լուծված։ Այդ դեպքում ես ուզում հասկանամ, ինչպես եմ ես Երևանից մեկնում Ստեփանակերտ, հայտնում Ստեփանակերտում, եթե հարցը լուծված է, և ասում եմ, որ ես սահմանը չեմ հատել ապօրինի։ Աբսուրդային է այն հայտարարությունները, որոնք որ անում է Ադրբեջանը, դա աբսուրդ է, որովհետև Ադրբեջանը չունի սահման Հայաստանի Հանրապետության հետ։ Երբ որ ստորագրված կլինի պայմանագիր և դեմարկացիա տեղի կունենա սահմանը և սահմանային զորքեր կլինեն այնտեղ հայտնված, այդ դեպքում կարելի է խոսել, որ այդ սահմանը ինչ-որ մեկը ապօրինի ոչ պատշաճ կերպով հատել է, իսկ հիմա այն մեղադրանքները, որոնք որ ներկայացրել են մեր տղաներին, դա աբսուրդային մեղադրանքներ են, մենք բոլորս հասկանում ենք, որ դա բեմադրված թատրոն է նրանց դատարանը։ Պարոն Սավակյանը, այ ձեր նշած դիտարկումները, արդյոք հայկական կողմը կարողանում է դիվանագիտական խողովակներով հասցնել միջազգային հանրությանը։ Ես ճիշտ ասած չգիտեմ, ոնց է ԱԳՆ-ն աշխատում, չեմ հետևում ԱԳՆ-ի աշխատանքին, բայց կարծում եմ, որ ինձ թվում է, նրանք կիսում են իմ տեսակետը, որովհետև ոնց կարելի է մեր քաղաքացիներին մեղադրանք առաջադրել չունենալով սահման։ Պարոն Սավակյան, ես հիշում եմ, որ դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ մեր գերեվարված տղաները պետք է վերադառնան առանց նախապայմանի, բայց մենք տեսնանք, որ ամենայն դեպս վերջին 15 տղաները, որ վերադարձան, նրանք վերադարձան օկուպացված տարածքների ականապատման քարտեզների դիմաց, հա։ Սա ինչով եք պայմանավորում, ինչու հայկական կողմը չի կարողանում իր այսպես իրավունքները ըստ էության օգտագործի։ Առաջինը եկեք երևի թե քննարկենք, գուցե հայկական կողմը ավելի քրոք է գտնվում և կարողանում է օգտագործել, ադրբեջանական կողմը խաբում է իր հասարակությանը։ Այդպիսի հարց չի առաջացել ոչ մեկի մոտ։ Մի փոքր կբացեք։ Դե, փաստորեն կարող է Ալիևը ուզում է պատճառաբանել իր հասարակության ինչու է վերադարձում հայ գերիներին և պատմում է ինչ-որ քարտեզների վերաբերյալ, իսկ հայկական կողմը կարող է տվել է կամ չի տվել քարտեզներ, ոչ մեկ դա չգիտի, չէ։
Դե նրանք վերջերս հայտարարեցին, որ նրանք անընդհատ հայտնեցին անգամ կառավարությանը, որ նրանք անընդհատ ինչ-որ բաներ են հայտարարում։ Ես ընդհանրապես հետևում եմ, որ Ալիևը շատ պատշաճ կերպով անում է հիմար հայտարարություններ, օրինակ հայտարարում է, որ Երևանն ու Սևանը նրանց հողերն են, պատմական, նրանք վերադառնալու են։ Դա աբսուրդային հայտարարություններ են նրա համար, որ մոլորության մեջ մտցնի իր հասարակությունը եւ նա փորձում է համոզել իր հասարակությանը, որ նա է հաղթողը պատերազմում, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ ադրբեջանական կողմը իհարկե շատ չնչին դերակատարում է ունեցել այս պատերազմում, եւ մենք պատերազմել ենք Թուրքիա եւ Պակիստանը եւ մեծ դաշնքի դեմ, որոնք որ շատ ու շատ իհարկե ավելի մեծ ունեն բանակներ եւ հնարավորություններ, որովհետեւ եթե Ադրբեջանը մենակ պատերազմեր Հայաստանը Հանրապետության հետ, ինձ թվում է պատերազմը նրանց համար կավարտվեր ուրիշ կերպ։ Պարոն Հավաքյան, մենք տեսանք, որ մեր գերեվարված տղաները երբ վերադարձան, համացանցում նաև առանձին լրատվամիջոցների ղեկավարների կողմից ցավալիորեն մեր գերեվարված տղաները թիրախավորվեցին, ինչու թիրախավորվեցին, որ տղաները իրենց հարցազրույցներում նշում են, որ այնտեղ իրենց հետ լավ են վերաբերվել եւ հնչեցին կարծիքներ համացանցում, որ նրանք պետք է առհասարակ չվերադառնային, նրանց համար այդ քարտեզները պետք չէր որ վերադարձվեին, հա։ Կխնդրեի նաեւ այդ ձեր տեսակետը այս առումով, որովհետեւ մեր տղաները այնտեղ այդ դժոխքի միջով անցել են ու հիմա ստիպված կրկին այդ քննադատություններին պետք է դիմանան։ Գիտեք, ես չեմ կիսում տեսակետ, որ մենք ընդհանրապես պետք է զբաղվենք ինչ-որ մի քննադատություններով մեր հասարակության միջև։ Ես հաշվում եմ, որ հասարակության անհրաժեշտ է համերաշխություն եւ անընդհատ կիսվել թիմերի, խմբակցությունների, կողմերի, ես կարծում եմ, որ մեր հասարակության համար դա շատ բացասական կերպով կազդի, եւ այդ թիրախավորումը տղաների ես հաշվում եմ, որ շատ ավելնորդ է, դա անհասկանալի է ինձ համար։ Ես չեմ կարող հասկանալ այն մարդկանց, որոնք որ թիրախ են ստեղծում այն գերեվարվածներին, որոնք որ վերադարձել են։ Նրանք կարելի է քննարկել, թե ինչու են նրանք գերեվարվել, ինչն է եղել պատճառը, բայց ինձ թվում է, այդ քննարկումները պետք է թողնել այն ժամանակ, երբ որ բոլոր մեր գերեվարված տղաները կվերադառնան։ Այդ ժամանակ մենք կարող ենք վերլուծենք մեր մեջ, եւ ինձ թվում է, մեր մոտ կան համապատասխան կառույցներ պետական, որոնք որ այդ վերլուծություններով կզբաղվեն։ Իսկ համացանցում այդ քննարկումները ինձ թվում է ոչ մի դրական բան չեն տանում իրենց մեջ։ Պարոն Նավակյան, դուք ունեք տեղեկատվություն, թե այս պահի դրությամբ որքան գերեվարված տղաներ ունեն։ Հաստատված թիվը բոլորը ունեն, դա հայտարարված թիվ է, եւ ինձ թվում է բոլորը, ով որ իրականությունը, այդ պաշտոնական տվյալները, այո, դա իրականությունը, այն թիվը, որը որ հաստատված է, դա այն իրականությունը, որը որ մենք ունենք։ Իսկ այնտեղ նրանց վերաբերվելու հետ, նրանց հետ վերաբերվելու հետ կապված, ինչու եմ հարցնում, որովհետև տղաները ասում են, որ միջև Բաքվի բերդ հասնելը, այնտեղ շատ վատ են իրենց վերաբերվել, բայց Բաքվի բերդում այլևս այդ վերաբերմունքը մեղմացել է, եւ հիմնականում ասում են, որ առավել վատ են վերաբերվում պայմանագրային ծառայողների հետ, մոբի տղաների հետ, իսկ ժամկետային ծառայողների հետ ավելի մեղմ են վերաբերվում, նրանցից խոսքերով, տղաների խոսքերով։ Դուք ինչ տեղեկատվություն ունեք, պարոն։ Գիտեք, ցանկացած դեպքում տեղեկատվությունը ստանում եմ այն տղաներից, որոնք որ վերադարձել են, ոնց որ եւ բոլորըս։ Ես կարծում եմ, որ սպասել թշնամուց, որ նա պետք է վերաբերվի քո պատանդներին լավ կերպով, ինձ թվում է դա աբսուրդային է, բայց այն գերեվարվածները, որոնք որ հաստատված են եղել Կարմիր Խաչի կողմից, իհարկե նրանց նկատմամբ այո, ավելի ուրիշ վերաբերմունք է եղել, եւ հաստատումը տեղի ունեցել հենց Բաքվի բերդ հասնելուց, որովհետեւ միջով Բաքվի բերդ հասնելը նրանք հաստատված չեն, եւ ցանկացած այն ստորաբաժանումներ, որոնց ձեռքում են նրանք հայտնվել, իհարկե կարող են վերաբերվել նրանց տարբեր կերպի։ Բայց ես կարծում եմ, որ երբ որ մեր բոլոր գերեվարվածները վերադառնան, մենք պետք է լուրջ վերլուծություններ անենք դրա վերաբերյալ, թե ինչպես, օրինակ 62 հոգի խծաբերցիները կարողացան հայտնվել պատանդի դերում, որովհետև 62 հոգու գերեվարելը դա լուրջ թիվ է, 62-ը։
Պարոն Ավագյան, իսկ ունեք տեղեկատվություն առաջիկայում հնարավոր է նոր գերիներ վերադառնալ։ Ես հուսով եմ, որ այն աշխատանքները, որոնք որ տարվում են, նրանք կբերեն նրան, որ գերեվարվածները վերադառնան։ Ես հուսով եմ, ես տեսնում եմ այդ աշխատանքը, հուսով եմ, որ այդ աշխատանքը կբերի նրան, որ նրանք կվերադառնան։ Այսինքն արդեն կառավարության մակարդակով, եթե նախկինում ինչ-որ մեր համապաշտպանության նախարարությունը համաձայն շատ ակտիվ աշխատում է ռուսական կողմի հետ, ռուս խաղապահների հրամանատարի հետ, և ես կարծում եմ, որ այդ աշխատանքը կտա իր դրական արդյունքը։ Պարոն Ավագյան, և ամփոփելով մեր զրույցը, կուզենամ նաև խոսեք, պարբերաբար առնչվում է քաղաքերությունից վերադարձած մեր տղաների հետ, որոնք են նրանց հիմնական խնդիրները, և ինչքանով հասարակությունը պետք է օգնի նրանց, որպեսզի նրանք կարողանան կրկին վերադառնալ բնականոն կյանքի։ Ես կարծում եմ, որ դա հասարակության օգնությունը չի, հասարակության օգնությունը կլինի չքննարկել և չթիրախավորել նրանց, իսկ օգնել նրանց պետք է ինստումա պետական կառույցները, պաշտպանության նախարարություն, առողջապահության նախարարությունը, ինձ թվում է դա նրանց աշխատանքը և նրանք դա պետք է կատարեն։ Մինչև տարեվերջ հույս ունենանք, որ մեր բոլոր գերեվարվածներին դիտեք, ժամկետը ընդհանրապես այս բանակցությունների ընթացքում ժամկետներ նշել ինձ թվում է շատ սխալը, բայց պետք է անընդհատ մենք նրանց պետք է ասենք, որ մենք նրանց սպասում ենք ցանկացած օր, և երբ որ նրանք վերադառնան, դա կլինի մեր համար մեծ ուրախություն, որ բոլորը վերադառնան տուն։ Շնորհակալ եմ։